Այսքան մեծ թվով քաղբանտարկյալ մեկ էլ երբ եք հիշում, որ եղած լինի Հայաստանում։ Արդար համարում եք մարդկանց քաղաքական հայացքների համար կալանավորելը։ Իհարկե ճիշտ չի։ Բայց դե դուսակալի, որ այդ մարդկանց այլ հանցանքների համար ենք կալանավորել։ Չեն ասեմ, մենք քաղբանտարկյալ չունենք։ Սուրբ երկիր աստեղ է քաղբանտարկյալ։ Դու ոչ մեկդ իրավունք չունեք անձնական կարծիք ունենալու։ Հասկանում ես, կամ արտահայտելու։ Այդ բոլորը որ նստած են, տերտերները բան, նրանք բան են անում, արդարություն են պահանջում, ուժերը չի տան, կողմը բան անում, նրանց բանտարկումա։ Արդարություն են պահանջում, դրա համար ով մեղք ունի, ով մեղք չունի, նրանց էլ ա մեղավոր սրեմ։ Հասկանալի է։ Ում ուզում են քաղաքական են սարքում, ում ուզում են քրեական են սարքում, ինչ։ Սա սարքողի գործ է։ Չէ, դե չի ասի, որ ճիշտ է, աղջիկ ջան։ Բանտարկյալներ այնքան կան, որ անմեղ, ուղղակի խեղճ, անօգնական կամ գլխին սարքել են, շատ այնց կան, որ ասեմ անմեղ են։ Իհարկե, ճիշտ չի։ Ճիշտ չի, կամ դա երկար պահելը մանավանդ, հա էլի կա, ամեն ինչին չափ կա։ Եթե նորմալ մարդը ոնց կարա լավ վերաբերվի, այդ ինչ հարց եք տալի։ Պարզ է, որ բացասական վերաբերմունք ունեմ եւ ձեզ մի բան ասեմ, կարող է գա մի օր, որ ասենք Հայաստանում 3 միլիոն քաղբանտարկյալ լինի, մի հոգի դուսը լինի, ուղղակի ասենք ինքը մենակ 3 միլիոնի չի կարա բռնի, էլի դրա համար։ Ասենք եթե այսօր 3 միլիոն չի, ասենք 40 քաղբանտարկյալ է, դա մենակ մի պատճառով, որ այդ մարդը մենակով չի կարող բռնի, ասենք 3 միլիոնի։ Բա խիչ են իրանք իրար դատում, խիչ են իրանք իրար փակում, որպես քաղբանտարկյալ, սաղ էլ կլիաուզնիկ են։ Դե թողեցան իրար փակեն, էլի, քանի հոգու պոչից բռնեց, բա ասես Վլադիմիր Գասպարյանին կփակեմ, բա խի չի փակեց, կամ մեր այն բանին, Նեմեց Ռուբոյին, կամ Ծառուկյանին, սաղ էլ իրան ասին, վերջի բառերն ասին, ասին, սա ով ա, որ մեզ կպնի, ասինքն ում ուժը պատում ա, ինքը տրորում ա։ Կես քաղբանտարկյալներին չի ա փակում, որ աշխարհին ցույց տա, այնքան արդար են, որ գրագետ մարդկանց էլ կարան փակեն, ընդդիմադիր էլ կարան փակեն, ասինքն իբր իրանց համար մարդիկ պատժով, պիտի պատժի սուտ ա, զտում են իրանք։ Ով իրանք զգացին, մեկը հզոր ա, կարող ա կա, ասենք, պաշտոնի ու իրանք ցի նախկինների օրը, որ գցենք լիցքաթափի ասիլա փեր մուծվի, ոնց ես դու ասում, խոստումներ տվիր, կարմիր գիծ, կամերա, պարկեր չի լելու, հող չենք տալու մի թիզ, չկա տես, սորեկիլ ես Հայաստան, տես մի համիկ էլ մի չանցկալ։ Ինձ համար տարբերություն չկա, քաղաքական կլի, թե անքաղաքական կլի, եթե մարդը նորմալ մարդ է, դու ոնց կարաս նրա անվան հետ խաղաս կամ ասենք նրա հասարակական դիրքը չարաշահեն, հասարակության մեջ նրա հաշիվ սկսեն եւ այլն եւ այլն։ Ես ոչ մի բանը չեմ ընդունում նրա։ Ասֆալտով բան չի որոշվում։ Անարխիա վիճակ ա։ Եթե մի բան էլ ասում ես, անպայման դրա համար ուզում ես չդնես, չդնում պատասխան ես տալիս։